Բարև բոլորին, այս տեսանյութում ապրիլի 14-ի բարենպաստ գույները և ժամերն են, բոլոր կենդանակերպի նշանների համար։ Խոյեր, ձեր այսօրվա հաջողակ ժամը 14-ից մինչև 15:00-ն է, կարող եք շատ կարևոր առաջադրանքներ անել այդ ժամին, և հաջողակ գույնը կանաչն է։ Ցուլեր, ձեր հաջողակ գույնը մոխրագույնն է, իսկ ժամը 19:00-ից մինչև 20:30-ն։ Եկվորյակներ, դուք այսօր հաջողակ գույն և ժամ չունեք, օրը չեզոք է ձեզ համար։ Խեցգետիններ, ձեր հաջողակ գույնը դա մագենտա գույնն է, դա մի փոքր բորդոյին խփող գույն է, կարող եք գրել Google-ում մագենտա և գույնը կբերի։ Եվ ժամը հաջողակ 16-ից մինչև 17:00-ն է։ Արուսներ, ձեր հաջողակ գույնը դա մանուշակագույնն է, և կարևոր ժամը 11-ից մինչև 13:00-ն։ Կույսեր, այսօր ամեն դեպքում խուսափեք մոխրագույն երանգ կրելուց, դա կարող է վատ բախտ բերել ձեզ, և կարևոր ժամերը 14-ից մինչև 15:00-ն է։ Կշրկներ, դուք այսօր հաջողակ ժամ և գույն չունեք, այսօրը ձեզ համար չեզոք օր է։ Կարիչներ, ձեր հաջողակ գույնը դա կապույտն է, իսկ ժամը 14-ից մինչև 16:00-ն։ Աղեղնավորներ, կարևոր հարցերը պետք է լուծեք ժամը 15:00-ից մինչև 17:00-ն, և այսօր խուսափեք սպիտակ երանգ կրելուց։ Այճեղջյուրներ, օրվա հաջողակ գույնը դա մանուշակագույնն է, իսկ ժամը 15:30-ից մինչև 16:30-ն։ Ջրհոսներ, մանուշակագույն երանգը կօգնի ձեզ հաջողություն և բարգավաճում բերել ձեր կյանք, և ձեր կարևոր ժամերը 16:15-ից մինչև 17:15-ն է, որպեսի կարևոր որոշումներ կայացնեք։ Ձկներ, ձեր համար կարևոր ժամը դա 11-ից մինչև 12:30-ն է, և հաջողակ երանգը դա կանաչն է։ Այսքանը սիրելիներս, թող այս ժամերը ձեզ միայն հաջողություն բերեն։